Մեր կենտրոնը վերջի ժամանակահատվածում ստանում է բազում նամակներ Մարտակերտ շրջանի Մարաղայ գյուղի բնակիչներից։ Նրանք ցանկանում են, որպեսզի ծիծեռնակաբերդի հուշահամալիրում տեղադրվի Մարաղայ զոհերի ամենայն հուշաքարը։ Ցավոք սրտի բազում նամակներ են հղել Երևանի քաղաքապետարան, բայց դրանց նամակները մերժվել են։ Եվ նաև ազգային ժողովի պատգամավոր պարոն Գորգիսյանը նույնպես նամակ էր հղել քաղաքապետին, բայց ցավոք նրանք իրենց նամակի մեջ նշել են, որ Խաչքարի տեղադրում այդ հուշահամալիրում անբավարարականություն է։ Իրականում, երբ որ ես կարդում էի այդ նամակի հովանդակություն, բավականին զարմացա, ինչու են նման բան դրել։ Եվ ինչպես գիտեք, ինչու ենք մենք այժմ բարձրաձայնում այս խնդիրը։ Վերջերս Ադրբեջանի նախագահ Ալիևը հայտարարությամբ եկել, որ Արցախը կվերածի Մարաղայ գյուղին։ Եվ ցավոք սրտի տարիներ շարունակ այս թեման ուղեցված է եղել Հայաստանի Հանրապետությունում, այսինքն չեն խոսել եւ չեն բարձրաձայնել այս թեման։ Եվ մենք բազում նամակներ էինք հղել Երևանի քաղաքապետարան, որպեսզի իրենք հետամուտ լինեն եւ մեր քաղաքացիների ձայնը բարձրաձայնեն եւ փոքրիկ խաչքար հուշապոթող տեղադրեին ծիծեռնակաբերդի ամեն զոհերի հիշատակի տարածքում, քանի որ եղել է նաեւ, այսինքն տեղադրվել է նաեւ Սումգայիթի կոտորածի հուշաքար։ Բայց համենադեպս ինձ համար ինչ-ինչ պատճառներով անհասկանալի հիմքով նրանք մերժել են մեր քաղաքացիների նամակը, քանի որ ես վերջի շրջանում հատկապես բազում նամակներ էի ստանում, եւ ես ինքս որպես մարդու իրավունքների ցեղասպանագիտության կենտրոն հասարակական կազմակերպության նախագահ, նաեւ ես անձամբ նամակ էի հղել Երևանի քաղաքապետարան, քաղաքապետին, որպեսզի իրենք հետամուտ լինեն այս խնդրի լուծման համար, նրանք նշել են, որ ճարտարապետը դեմ է, որպեսզի այդ հուշակոթողը տեղադրվի։ Ես իհարկե բարձր եմ գնահատում իրենց քայլը, որ իրենք լսում են մեր ճարտարապետներին, բայց այնուամենայնիվ ես կարծում եմ, որ տրամաբանությունից դուրս է, ինչու տեղադրել են Սումգայիթի ճարտարի մասին հուշակոթող, բայց չեն տեղադրում Մարաղայ զոհերի անմեղ հուշակոթողը։ Ես նշեմ, որ ինչու եմ համարում, որ այս թեման Հայաստանում գրեցված է, քանի որ որևէ միջազգային հարթակներում այս թեման չեն բարձրաձայնել։ Միայն 2014 թվականին ՄԱԿ-ի Հայաստանի Հանրապետության մշտական ներկայացուցիչ դեսպան Կարեն Նազարյանն է նամակով նշել Մարաղայ կոտորածի մասին, որպեսզի իրենք ՄԱԿ-ում գլխավոր ասամբլեայի ուրեմն նախագահ Բան Կի-մոնը բարձրաձայնի այս խնդիրը եւ հետամուտ լինի։ Ներուժ քաղաքապետարանից էի նշել, որ անբարոյականությունը։ Այո, դա բավականին լուրջ արձագանք գտավ նաեւ մամուլում։ Ես ուղղակի այդ ժամանակահատվածում գտնվում էի Ռուանդայում հետազոտական նպատակով, եւ նաեւ իրենք փոքր քննարկում էին կազմակերպել, բայց ցավոք սրտի ես չկարողացա մասնակցել, որտեղ Հայաստանի Հանրապետությունում չէի։ Վերադարձել է օգոստոսի 2-ին, արդեն քննարկումը ավարտվել է եւ չգիտես ինչ պատճառներով այս թեման լրացված է։ Այդ պարոն Գորգիսյանը, ազգային ժողովի պատգամավորը, նամակ էր հղել Երևանի քաղաքապետին, եւ քաղաքապետը նշել էր, որ նամակում նշել էր, որ Խաչքարի տեղադրումը հուշահամալիրում դա անբարոյականություն է։ Իրականում ես որպես նաեւ ցեղասպանագետ նման որակում ես չեմ կարող պատասխանել իրենց փոխարեն, չեմ կարող ասել, հավանաբար դուք իրեն այդ հարցը հղեք, որտեղ ես իրավասու չեմ իրենց մտքերը փոխանցելու եւ ասելու։ Համենայնդեպս ինձ համար բավականին զարմանալի նման որակավորումը, որտեղ ես կարծում եմ, որ առհասարակ հուշակոթողները դա շատ կարևոր ազգային խորհրդանիշներն են եւ չպետք է նմանատիպ որակավորում տալ առհասարակ։ Եվ ես նշեմ, ինչու ենք մենք նման ձևով մեր ձայնը բարձրաձայնում։ Ես մոտավորապես 2 օր առաջ նաև Երևանի քաղաքապետարանի աշխատակիցների հետ հեռախոսազանգ եմ ունեցել, նշելով, որ մենք բազում նամակներ ենք ստանում, բայց ցավոք սրտի ես որպես կառույցի ղեկավար ես չունեմ պատասխան եւ չեմ կարողանում պատասխանել մեր քաղաքացիների նամակներին։ Ես խնդրում եմ, որ դուք գոնե ավելի սպառիչ պատասխան
Դակ ինչու չպետք է տեղադրվի այդ հուշակարը։ Եվ գիտեք, երբ որ խոսում ենք մենք բարարականության մասին, իսկապես շատ կարևոր է, երբ որ խոսքը լինի նաև գործ։ Ցավոք սրտի մինչ օրս ծիծեռնակաբերդի հուշահամալիրը հարմարեցված չէ հաշմանդամություն ունեցող անձանց համար, այսինքն նրանց համար հուշակարի և անմար կրակի մոտենալը դարձել է մի մեծ երազանք, որտեղ նրանք չեն կարողանում մոտենալ։ Եվ բազում այլ խնդիրներ կա, որի մասին ես կուզենայի բարձրաձայնել, այսինքն իրենք խոսում են, որ խաչքարի տեղադրումը դա սխալ է, անբավարարականություն է, բայց կտեսնենք, որ բազում այնտեղ ծառեր կան, որ չորանում են, որովհետև ողորմման համակարգ չկա, այսինքն դա բավականին հին է եւ ոչ բոլոր տարածքն է, որ ողորմման խողովակներ կան։ Եվ իրենք ճիշտ ասած նշել էին նաեւ մարաղացիների մեկի դիմումի նշել էին, որ բյուջեով նախատեսված չէ, որպեսզի իրենք իրականացնեն այդ ծախսերը, խաչքարի ծախսերը, բայց անկեղծորեն ես չեմ հավատում, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ինչու, որովհետև եթե մենք օրինակ բազում նախ ծախսեր ենք անում, ենթադրենք գորգի լվացման արարողություն ենք անում Բաղրամյան 26-ին և ծախսում ենք մոտավորապես 5 միլիոն դրամ, այնուհետև քաղաքացու օր են նշում և ծախսում են հարկ 24 միլիոն դրամ, և իրենք նամակում նշում են, որ այդ բյուջեով նախատեսված չէ, ինձ համար դա անտրամաբանական։ Ի վերջո մենք պետք է հասկանանք, ինչու է կարևոր, որպեսզի տեղադրվի մարաղային կոտորածի հուշակարը։ Նախ նրա համար, որպեսզի մենք միջազգային հարթակներում ներկայացնենք, որ մենք հիշում ենք և մենք բարձրաձայնում ենք այս խնդրի մասին, այսինքն մենք չենք մոռացել։ Եվ ինչու է կարևոր, որովհետև նախ եւ առաջ պետք է հասկանանք, որ Մարաղագյուղը այժմ Հայաստանի, Արցախի Հանրապետության տիրապետության տակ չի գտնվում, Ադրբեջանի տիրապետության տակ։ Քաղաքապետարանի դիմումի մեջ նշել են, որ պետք է կարող են նրանք գնալ Մարաղագյուղ, չիմանալով, որ Մարաղագյուղը այժմ գտնվում է Ադրբեջանի տիրապետության տակ։ Այսինքն նոր Մարաղագյուղ, այնուհետև մի քանի տարի հետո կառուցեցին նոր Մարաղագյուղ, որը իրականում կապ չունի Մարաղագյուղի հետ, այսինքն շատ քիչ բնակիչներ են, որ հենց նոր Մարաղայում ապրում են մարաղացիներ։ Այսինքն իրենք խորհուրդ էին տալի, զեփորդորում էին մեր քաղաքացիներին, որպես իրենք մեկնեն Ստեփան Մարտակերտ շրջան և այնտեղ հուշակարի մոտ խոնարեն իրենց ծաղկեպսակները կամ ծաղիկները։ Բայց պետք է հասկանանք, որ մեր մարաղացիները ունեն պահանջ, որպեսզի Երևանում ծիծեռնակաբերդում տեղադրվի հուշակար։ Եվ դա ասեմ ոչ մի ճարտարապետական